Հանուն հոր եւ որդվոր եւ օգուին սրբո, ամեն։ Ողջույն ցեզ սիրելի արազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր ծնծության օր է, այսօր հաղթանակի օր է, որովհետեւ մեր դերն ու փրկիչը այսօր Երուսաղեմ քաղաք մտավ, որպես Մեսիա, որպես Թագավոր, որպես Փրկիչ։ Մարգարեները ըսկիսպեն նախացայնած էին, գանխացայնած էին, որ Մեսիան պիտի գար, եւ ասած էին, ով Երուսաղեմի աղջիկ, ահավասիկ փեսատ քեզի գուկա, ահավասիկ Թագավորդ, որ հեզ է խոնար, նստած է Իշու ավանագին վրա, որ ոչ թե դեր գուկար պատերազմելու մարդոց թեմ, այլ փրկելու զանոնք, որպես խաղաղության իշխան գուկար, գուկար հաղթանակ տանելու մեղքին վրա ու հոգևոր իր թակավորությունը դարածելու մարդոց հոգիներուն մեջ։ Ծաղկազարդի օր է, սիրելիներ, մեր հոգիները Քրիստոսի ներկայությամբ ու սիրով ծաղկազարդված են, ինչպես անցյալին ժողովուրդը, մանուկները իրենց ձեռքերում բռնած սիտենի ջուղեր, արմավենի ոստեր, այսօր մենք ալ սիրելիներ, ծաղկած ուրենիներով, սիտենի ջուղերով, արմավենի ոստերով գթիմավորենք մեր դերը, մեր սրդերուն մեջ, եւ գսենք, օրդնյալ է որ ան, որ դիրոջ անունով գուքա, ով սաննա իբարցունս։ Սիրելի քույրեր, եղբայրներ, գիտեք պատմությունը թե ինչպես, եւ դեր Հիսուս Քրիստոս հարություն տվավ, գյանքի գոչեց Ղազարոսը, ժողովրդին մեջ մեծ աղմուկ բարձրացավ, ու մարդիկը սկսան Ղազարոսը տեսնելով հավատալ Հիսուսին, իսկ այս մեկը հրյա ղեկավարներուն ու քահանաներուն հաշվուն չեկավ, անոնք քովքովի քալով ժողովրդին որոշելու համար, թե ինչպես կրնային Հիսուսը վերացնել աշխարհի երեսեն։ Հիսուսի գյանքի, երկրավոր գյանքի քանի օրերը մնացած էին։ Հիսուս ուզեց ժողովրդին մեջ ցույց տալ իր փառքը։ Անոր համար իր աշակերտերեն երկուքը ուղարկեց Բեթփագե, ասավ, կացեք այդ թիմացի գյուղը, այնտեղ պիտի տեսնեք Իշուկ մը իր ավանագին հետ, քագեցեք ու բերեք, եւ եթե դերը հարցնե, թե ինչ կնեք, ասեք, որ դերը զայն Բեթ կունի։ Ու երբ առաքյալները բերին այդ էշը, իրենց վերարգուները հանեցին, փրեցին Հիսուսի ոտքերուն թիմաց, ու Հիսուսը հեծուցին Իշու վրա, եւ սկսան աղաղակել բարձր աղաղակներով, ով սաննա, օրդնյալ է ան, որ դիրոջ անունով գուքա, օրդնություն իբարցունս։ Եվ այդ ժամանակ ամենքնալ ուրախությամբ ու ծնծությամբ սկսան դերը փարավորել, դիրոջ զորությամբ լեցվել, եւ մանուկները գաղաղակեին, մեծերը գաղաղակեին, ամեն մարդ իր խոնարհումը կբերեր երկնավոր Թագավորին թիմաց, բայց անոնք չէին գիտեր, որ Հիսուս Քրիստոս շուտով քանի օրեն մեր անօրենությունները իր վրա պիտի առներ, պիտի խաչվեր, որպեսի մեզ հավիտենական կյանքին առաջնորդեր։ Այո, սիրելիներ, Հիսուս այդ ուրախության մեջ, երբ ժողովուրդը ուրախ էր, Հիսուսի սրդի մեջ ցավ գար։ Հիսուս երբ տեսավ Երուսաղեմը, լացավ Երուսաղեմի վրա, ասավ, քանի անգամներ ուզեցի ձեզ միախմբել, ինչպես որ հավը իր ցակուկները իր թևերունդակ կառնե, բայց դուք չուզեցիք, եւ ասա, պիտի գործանիս ով Երուսաղեմ, եւ ես պիտի չկամ, մինչեւ որ ասեք, օրդնյալ է ան, որ դիրոջ անունով պիտի գա։ Եվ մենք այսօր գիտենք, սիրելիներ, որ ծաղկազարդին պիտի հաջորդի ավակ շաբաթը, գիտենք, որ դեր Հիսուս Քրիստոս խաչի ճանապարհին պիտի անցնի, բայց մենք նաեւ, սիրելիներ, գիտենք, որ խաչի ճանապարհի այդ անցքը ոչ թե Հիսուսի բարդությունը պիտի ելա, այլ ընդհակառակը հաղթանակը, հաղթանակը մեղքին վրա, հաղթանակը սատանային վրա, հաղթանակը մահվան վրա, հաղթանակը թժողքին վրա, եւ մենք դիրոջ հետ պիտի գալենք, դիրոջ հետ
ճամփորդագից մի դելանք ու մեր խաչը Հիսուսի հետ մի դառնենք ու քալենք, ինչպես Սիմոն Գյուրենացին արավ ու քալեց Հիսուսի հետ, որբեսի հարության օրը ամենքս միասին Բողոսարակյալի պես ասենք. Մահ, ուր է քո հաղթանակդ, թժող, ուր է քո խայթոցդ, որովհետև Տերը իր հաղթանակով ու զորությամբ մեզի սիրելներ հաղթանակ պիտի բարգեւե։ Այսօր ժամանակն է, որ ինչպես անցյալին մարդիկ իրենց հակուստները Հիսուսի ոտքերուն դիմաց սպրեցին, մենք էլ մեր մեղքերը Հիսուսին դիմաց սպրենք, մեր ցավերը, մեր նեղությունները, մեր դրտմությունները, մեր վախերը, մեր մտահոգությունները, մեր դգարությունները, և խնդրենք երկնավոր արքային, որ դեր ոտքերու տակ զանուն գող կրդե, ու զիս դգարս զորացուր, խավարյալս լուսավոր է, հիվանդս բժշկե, գաբյալս արցագե, և զիս արժանի թարցուր հավիտենական գյանքին։ Մեծ բահոց անցնող գիրագիներուն սիրելիներ, ցեզի երկեցի Սուրբ Ներսես շնորհալի հայրապետի կրած այսօր անջարի շարքը։ Եվ այդ ժամանակ ցեզի բացադրեցի անցնող շաբաթներուն, որ այս շարագանը 36 դուները փաղկացած է հայոց 36 այբուբենի դարերուն թիվին համաձայն։ Եվ ասի, որ յուրաքանչյուր 6 սիակ, յուրաքանչյուր 6 դուն մեծ բահոց 1 գիրագին գերկվի, և նաև այս բոլոր շարագաները գերկվին ավակ 5 շաբթի գես գիշերին, ավակ ուրբաթ օրը կնկատվի այդ օրը, խավարման գիշերի ընթացքին 7 ավիդարաներն գարտացվող 7 ավիդարաներն առաջ, յուրաքանչյուր ավիդարանի առաջ գերկվի այս շարագաները մեկը։ Այսօր սիրելիներ, թեև զարգազարդ է, բայց ցեզի պիտի երգեմ վերջին 6 սիակը, դարաձյալը, սկանչելի շարագամը սիրելիներ, որ նույս 30 դուներեն եղանակով գդարբերի, գդարբերի, որովհետև ավելի հանդիսավոր է, և անոր մեջ ցավ ու դրտմություն կա, որովհետև պիտի տեսնենք, որ մեր Տերը իր ցերքերը, իր ոտքերը պիտի անցնե, որ կամեն խաչապայդին վրա, և այդ խաչը պիտի դառնա գենաց ձար բոլորիս համար, ու Տերը աթամական մեղքի փոխարեն, Աթամի ու Եվայի, մեր նախաձնողներու գործած հանցանքին դիմաց, մեզի պիտի շնորե բժշկություն և ողորմություն։ Սկանչելի շարագամն է սիրելիներ, պիտի ուզեմ նախ թարգմանապարտ ցեզի ընթերցել այս 6 տուները և ապա երգել։ Ասեմ, որ այս երգը իրարու նմանող 2 դարբերակ եղանակներով կա։ Ես պիտի երգեմ 1 եղանակը ամբողջությամբ, իսկ 1 մյուս եղանակին, 2-րդ եղանակին, դարբերակ եղանակին, առաջին տունը, որպեսի 2 քնար սորվիկ շատ նման են իրարու։ Այն եկեղեցին, ձեր շրջանի եկեղեցին, որ գերտակ, որ եղանակը որ երգեն, ընդհանրապես այս 2 եղանակները միան երգեն, թուգալ կարողանաք ձեր ժամակիրները բանալ ու անպայմանորեն հետևին։ Բայց նախ լսեցեք, սիրելիներ, ինչ է, որ գսվի այս հոգևոր երգին մեջ։ Ցերքերուն դեղ ցերքերը տարածեց, ընթացող ոտքերուն դեղ ոտքերը տարածեց, թարմ բդուղի փայտին դեղ փայտը, մահվան դեղ գյանքը փոխարգելով, օրենստիրը, օրենք տնողը, 2 չարակորձերու մեջտեղ մերկացած կգենար, զորբացի ավազակներու մեգեն, ավազակներեն մեգեն, չտեսավ գույր ժողովուրդը։ Ինչս էլ գուզե Սուրբ Հայրապետը, ցերքերուն դեղ ցերքերը տարածեց, այսինքն այն ցերքերը մեր նախաձնողներուն Աթամի ու Եվայի, որոնք երգարեցին իրենց ցերքը և փրցուցին այդ արկիլյալ բդուղեն ու գերան, Հիսուս անոնց փոխարեն իր ցերքերը տարածեց կամբելու համար։ Այն ոտքերը, որոնք նախաձնողները առաջնորդվեցան և կացին մեղ կործեցին, իրենք
Մեղանչելով Հիսուս իր ոտքերը հանցնեց որ քամեն խաչապայդին վրա ու մեզ փրկեց։ Եվ այն արքիլյալ բդուղի ծարի փոխարեն, որ թարնություն եղավ եւ մահ եղավ մեր նախածնողներուն, Հիսուս իր խաչապայդը դվավ որպես գյանքի ծար։ Եվ օրենստիրը, այսին օրենք դվողը, Տերը Հիսուս, երկու չարակորձերու, երկու ավազակներու մեջ խաչվեցավ։ Եվ սակայն միայն աչագոմյան ավազակն էր, որ տեսավ, որ ինք Աստուծո որդին է եւ ինքն է, որ փրկվեցավ։ Արևը խավարելով, ցերեկը գիշերվան վերածեց, եւ որ Հիսուս խաչվեցավ, արևը խավարեցավ։ Ըստ Տերը կողարգեց մերգությունը, որբեսի անարժան աչքերը չտեսնեն։ Հիսուսը մերգացուցած էին, հետեւաբար խավար եղավ, որ մարդոց աչքերը չտեսնեին Քրիստոսի մերգությունը։ Այն ժամուն աթամը մեղքերով մեռածեր։ Ժամը 9-ին դարձյալ լուսավորվեցավ, երբ մահը մահվան ոչնչացավ։ Աթամը այդ ժամուն մեռածեր, Հիսուս նույն ժամուն մեռավ, որբեսի աթամին գյանք բարգեւեր։ Ցավակին արցուն կտապեր դիրոջ մայրը, որ խաչին մոտ գեցած էր, երբ գլսեր իր միածին որդվույն ծարավ եմ աղաղակը։ Լեղի խառնված կացախ դվին, անոր, որ եթեմի մեջ քետ եւ քարեն անուշ չուրի վդակ բխեցնելով խմցուցած էր դրդնչացող իսրայելի ժողովուրդը անապատի մեջ։ Հիսուս չուր եպոր խնդրեց խաչին վրայեն, իրեն լեղի դվին, կացախ դվին։ Հիսուս, որ ինք, եթեմի մեջ, թրախտին մեջ, հոսող չուր դվավ, իսկ եպրայցի ժողովուրդին, որոնք գդրդնչային անապատին մեջ, անոնց չուր պխեցուց կարեն։ Ժամը երեք էր, երբ օծը առաջին մոր Եվային միտքը հյուծեց։ Ժամը վեց էր, երբ առաջին մարդը ինգավ, հավանելով անոր գնոջ խոսքին, նույն ժամուն դերը խաչված էր, որբեսի չնչի անոնց մեղքը, եւ հին ատամին եթեմեն ելած վդարված բահուն ավազակը թրախտին մեջ մտցուց։ Ժամը երեք, որ գսվի սիրելներ, գասկծվի երրորդ ժամը, որ ժամը 9 է, հետևաբար Հիսուս խաչվեցավ այդ ժամուն, այն ժամուն, երբ որ Աթամն ու Եվան մեղք գործած էին, եւ անոնք թեև թրախտեն թուրս տրվեցան, բայց Հիսուս թրախտին թուրը բացավ ավազակին դիմաց, որ ետ թրախտ մտնե։ Դերը ինձի համար քորովակին ցայնով մը հայր կգանչեր, էլի, էլի կոչելով, աստված իմ կոչելով, նույն բահուն հոգին հոժարագամ հորը կանցներ, Հիսուսավ հայր ցերկերուտ մեջ կանցնեմ հոգիս, ինչպես նաև մարդոց հոգիներն ալ Աստուծո գնձայեր։ Այնադեն երգիրը հիմքեն սասանեցավ, եւ դաջարի վարակույրը մեջտեղեն բադրվեցավ։ Ժայրերը ինքն իրենին գդոր-գդոր եղան, ժայրերը բացվեցան, եւ մերելներու քերեզմանները բացվեցան, դուրս ելան մերելները։ Եւ որ Հիսուս խաչվեցավ, խաբարեցավ արևը, վարակույրը դաջարին բադրվեցավ, ամբողջ քաղաքը շարժեցավ, երկրաշարժ եղավ, եւ քերեզմաններեն արտարներու մարմիններ հարություն արին, մերելներ հարություն արին։ Հրաշքներեն գավեդարանվի, թե Աստված մարմնով ինձի համար խաչված է, գմերնի մեր մարդկային բնությամբ, իսկ Աստվածությունը ամահ գրչակվի։ Սիրելեր Հիսուս Քրիստոս, որ Աստուծո որդի Աստված է, ինք որ գադարյալ Աստված էր, բայց գադարյալ մարդ էր նաև, որպես մարդ մերավ, բայց որպես Աստված գենտանի մնաց, եւ մարմինով ալ թեև թաղվեցավ քերեզմանի մեջ, բայց հոգիով քնած թժողքը, ավերեց թժողքը, եւ մեզի փրկություն շնորեց։ Անոր գողին գրգնավդակ աղբյուրներուն վրա գահաստատվի եկեղեցին։ Հիսուսի գողեն ինչ պխեցավ? Չուր եւ արյուն։ Չուրը խորհրդանիշ է մկրտության, իսկ արյունը խորհրդանիշ է սուրբ հաղորդության։ Ուրեմն անոնց վրա մկրտության եւ հաղորդության վրա է, որ եկեղեցին կհաստատվի եւ որդին հետ կփառավորվի։ Ավասիկ սիրելներ, ցեզի ընթերցեցի այս սկանչելի շարականին հոգևոր երկին իմաստը, այժմ երկեմ առաջին դարբերակը։
Դարած յալ ցերքն ցերած ոտքն ոտից ընթանալ յած փայդի թարըմ բդղո գյանքըտ մահու փոխարգելով ի մեջ երգուց անորինած գայր մեր գացյալ դվոնորինած զոր ոչ դեսին ասկան գուրած պացի մի յույն հավազագած ռոբեից արեկական ըզդիմ առար կիշերան ման զստվերն քող արգ մեր գության զիմի դեսե ագնան արժան ի մի չորյայն նսե մացավ հոր ժամ աթամ մեղոգ մերավ իհի ներորդ իլույս տարցավ հոր ժամ մահվամբ մահն լուծավ ծողեր արդոս արցավակին մայր դյարն որ գայր մեր ծարխաչին հոր ժամ լսեր ըզարավին պարպարելո յուր մի յածնին եդուն կացախ խարնյալեղի այն որ պխյած կետ հատենի եվի վիմեն վդակ պարի արպույց դողմին թարնացողի յուծյալ հերորդ ժամու օծին զմիդս նախնվո մորն եվայի ի վեց նանգյալ մարդնարաչին հավանագան պանի նորին Իսույն ժամու դերնի խաչին զիկավես է զմեղս նոցին Եվ հոր ժամ ել աթամն հին Ետ զավազագն ի մեջ տրախդի մեջ տրախդին Պարելի պարպար ընդիմ Էլի, էլի լարհայր կոչեր զոքին Գամավ հորնավ անդեր Զոքիս մարդկան նույնն ձայեր Երգիր հիմամք սասանեցավ
Եվարակույր ընդ մեջ հերցավ, վեմ կինկյանց բադարեցան, եվ կերեզմանք մահուպացան։ Քարոզի սկանչելյած աստված մարմնով վասնիմ խաչյալ, մերով պնությամ պսմերանի աստված անմա խոստովանի, գրգնավդակ գողին աղբերբ եգեղեցի յուր հաստադի, չովըն մակրի զարյուն ըմբե, զորդի ընդհոր պարավոր է։ Ավասիկ, այս առաջին դարպերագը ամենեն դարածված եղանակն է, նաև երկրորդ դարպերագը գա սիրելներ, միայն առաջին դունը գերկեմ, մնացյալ բոլոր դուները նույն եղանակն են։ Հետևաբար, երբ առաջին դունի եղանակը սորվիք, մնացյալներն ալ կկարողանաք երկել։ Այսպես երկրորդ դարպերագը. Դարածյալ ծերքն ծերած ոտքն ոտից ընդանալյած, պայդնդ պայդի թարըմ բդղոգյանքըտ մահու փոխարգելով, իմեջ երգուց անորինաց գայր մեր գացյալ, դվողն օրինաց զորվոչ դեսին ասկն գուրաց, պացի միույն հավազագաց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ձաղգազարդի երեգոյան նաև գգադարվի թրմփացեքի առողություն։ Թրմփացեքը գխորհրդանշ է Քրիստոսի երկրորդ կալուստը և մեր հավիտենական կյանք ընդունվիլը։ Անոնք, որոնք պատրաստ են, անոնք, որոնք աբաշխարած են, անոնք, որոնք Աստուծո գամքին ու պատվիրաններուն համացայն ապրած են, և դերը կա զիրենք երկնքի արքայություն պիտի առաջնորդե։ Իսկ անոնք, որոնք թշպախտապար պատրաստ պիտի չլան մինչ այդ, անոնք թշպախտապար թուրս պիտի մնան, դերը անոնց երեսին պիտի փակե թուրը ու պիտսե, ես ձեզ չեմ ճանչնար։ Ահա վասիկ, մենք սիրելներ թրմփացեքի ժամանակ այս խորուրդը մեր հոգիներու մեջ ունենալով պետք է ապրինք իմաստուն գույսերում պես, որպեսզի մեր լապտերները, հավատքի լապտերները միշտ վարած լան, որ երբ դերը կա, մեր թիմաց թուրը չփակվի, հավիտենական կյանքի թուրը, այլ փացվի, ու ինչպես ավազակը մտավ հավատալով Տիրոջ, նույնպես ալ մենք մտնենք թրախտ, ուր երանական կյանքը պիտի ելա հավիտենապես, ուր ամենասուրբ երրորդությունը, հրեշտակները, սուրբերը և բոլոր Աստուծո վստահող զավակները այնտեղ հավիտենապես պիտի ապրին։ Օն ուրեմն, սիրելի եղբայրներ և քույրեր, եկեք չլավոր հանգարց մենք մեր գորուստին, հոգիի գորուստին պատճառը լանք, այլ մեր մեղքերը Տիրոջ դիմաց տարածենք, փանանք մեր սիրտը Տիրոջ դիմաց և ընդունինք զինք, ասենք, օրհնյալ ես Տեր, որ Տիրոջ անունով եկար, օրհնություն որդվոտավ Տին, Օսաննա, ալելույա, եգուր Տեր, սրդիս մեջ, ընտանիքիս մեջ, հայրենիքիս մեջ, լուսավորեմ ես քո սիրովդ ու զորությամբդ, ողորմեմ ես ի Տեր, և մեր դիմաց երկնքի դռները բաց, որպեսզի արժանի լինենք քո հետդ և սուրբերուդ հետ
աբրելու հավիտենապես։ Ավա սիրելներ, այս է զագազարդի խորհուրդը, խուրներամ ուղվինք եկեղեցին, այսօր բաց մատրակը լա, ես պարզապես սիրելներ Քրիստոսի խաչելության պատկերին դիմաց ուզեցի այսօրվան շարական հոգևոր երգ երգել, որովհետև խորհուրդը այդ է, բայց այսօր եկեք սիրելներ, երթանք ընդառաջ տիրոջ եւ հրավիրենք զինք մեր սրդերուն, մեր ընտանիքներու մեջ եւ դերը թող մեր հայրենիքին ալ այցելե անգամ եւս, որպեսի այս հոգևոր դխութերեն դուրս գալով իր սուրբ անունը պարապանենք։ Եկեք միասին ասենք, օրդնյալ է ան, որ դիրոջ անուն ով գուքա, օրդնություն իբ հարցունս, ով սաննա իբ հարցունս, աստված ձեզ արադաբես տողորդն է, դերը ձեր սրդերուն մեջ թակավոր է, ձեր ընտանիքներուն մեջ թակավոր է, եւ ընտանիքով հավիտենական կյանքին արժանի լակ։ Փարի զարգազարծ ձեր բոլորին, օրդնյալ գիրագիր։